Բարև ձեզ։ Ես Նատալի Գալստյանն եմ։ Ձեզ հետ եմ անկական երկիրը։ Շուշին ազատագրելու պատմությունը անկախ իրավիճակի փոփոխության անհրաժեշտ է իմանալ։ Շուշին Ստեփանակերտից բարձր դիրքում է ժայռի վրա եւ Արցախյան առաջին պատերազմին Ադրբեջանը դիրքն օգտագործում էր Ստեփանակերտը ռմբակոծելու համար։ Բացի այդ, Շուշին հայկական մշակութային կենտրոնն է։ Քաղաքը վերցնելն ուներ դեպի հաղթանակ տանող մեծ նշանակություն։ Հարսանիք լեռներում անվանումը ստացած օպերացիան 20-րդ դարի վերջերին մեծ տարերով գրվեց պատմության էջերից մեկում։ 1992 թվականի մայիսի 8-ից 9-ը ընկած ժամանակահատվածում իրականացվեց հայ ռազմարվեստի ամենափայլուն գործողություններից մեկը՝ Շուշիի ազատագրումը։ Արցախյան պատերազմի ժամանակ Շուշին դարձել էր Ադրբեջանի հիմնական ռազմական հենակետը, որտեղից ռմբակոծվում էին Ստեփանակերտն ու շրջակա գյուղերը։ Կարելի էր ասել, որ Շուշիի ազատագրումը կյանքի ու մահվան հարց էր դարձել։ Ստեփանակերտի հարակից գյուղերի բնակչությունը ամիսներ շարունակ ստիպված թաքնվում էր շենքերի նկուղներում առանց լույսի և ջերմության։ Ռազմական տեսանկյունից մենք պատրաստ չենք եւ Վազգեն Սարգսյանն ասաց, որ շտապել պետք չէ, բայց Շուշին պետք էր ազատագրել։ Այդ ժամանակ ես խոստացա նրան, որ եթե մենք գրավենք Շուշին, ապա լեռներում կկազմակերպենք նրա հարսանիքը։ Այդպես առաջացավ օպերացիայի հարսանիք լեռներում անվանումը։ Պատմել է նշանավոր կոմանդոսը Արկադի Տերթադևոսյանը։ Մայիսի 8 ժամը 6:00 սկսվեց ռազմական գործողությունը։ Այն կարճնվեց, բայց մինչև օրս հիշվում է եւ կհիշվի դեռ երկար։ Ժամերած ամեն ինչ վերջացել էր ու բոլորի մտքում նույնն էր. Միթե մենք այն սերունդը, որը կարողացավ ազատագրել մեր պապերի հողը։ Բոլորը ուրախ են, սակայն Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեսուս եկեղեցու բակում արդեն արցունքները խեղդել չհաջողվեց։ Գինելիցն էին երգում ու պարում։ Արդեն ամեն ինչ վերջացել է, բայց Վազգեն Սարգսյանի հարսանիքը լեռներում այդպես էլ տեղի չունեցավ։ Մեծ հայրենականից արդեն անցել 78 տարի, բայց այդ հաղթանակի համար հայերը տվել են մեծ թվով հերոսներ։ Մեծ հայրենականի հաղթանակի ոգևորություններ, որ մեծացրել են թոռների, ովքեր հավատացին Արցախյան հաղթանակին։ Հայ ազգի զինվորների ավանդը երկրորդ համաշխարհային պատերազմում ֆաշիստական Գերմանիայի դեմ պայքարում հսկայական է եղել։ Ինչպես նշել է խորհրդային մարշալ Շուկովը, հայ մարտիկները զինվորներից մինչև մարշալ իրենց ծածկել են քաջերի ռազմիկների անթարան փարքով։ Չնայած որ Հայաստանում ռազմական գործունեություններ բարեբախտաբար տեղի չունեցան, սակայն սա բոլորի ընդհանուր պատերազմն էր, որում հայ ազգի քաջերը, մարտիկները շատերը չխնայեցին իրենց կյանքը, շատերն էլ հերոսացան ու արժանացան բարձրագույն պարգևների և կոչումների։ Խորհրդային միությունը, ինչպես նաև եվրոպական երկրներում բնակվող հայ ժողովուրդն ակտիվ մասնակցություն ունեցավ պատերազմին։ Շուրջ 650 000 հայ մասնակցեց պատերազմին, և նրանցից մոտ 350 000-ը զոհվեցին։ Հարկ է նշել, որ պատմության մեջ երբևէ հայ ժողովուրդը միաժամանակ ռազմիդաշ չի հանել այդքան զինվոր, և որևէ պատերազմի ժամանակ այդքան մարդկանց կորուստ չի տվել։ Մասնակիցներից 300 000-ը եղել են խորհրդային Հայաստանից, 200 000-ը խորհրդային միության այլ հանրապետություններից։ Սա իրոք սկալի թիվ է, եթե հաշվի առնենք, որ 1939 թվականին տվյալներով հայերի թիվը ողջ ԽՍՀՄ-ում մոտ 2 միլիոն էր, այսինքն հայերի 25%-ը մարտնչում էր։ Բացի նրանցից 100 000 հայեր մարտնչում հակահիտլերային կոալիցիայի երկրների զորքերի կազմում։ Շուրջ 70 000 հայ պարգևատրվել է մարտական շքանշաններով ու մեդալներով։ Բեռլին առաջինը մտել էր հայկական Թամանյան դիվիզիա, ու մինչև օրս պատմության մեջ մնացել է, թե ինչպես էին հայ ազգը քոչարի պարում։ Ռեխստագի դիմաց, Միլենա Հարությունյան, Մանկական երկիր։ Մայիսի 9-ը մինչ 44 օրյա պատերազմը Ստեփանակերտում ու Շուշում նշվում էր մեծ շուքով։ Այն անվանում են Եռատոն, քանի որ այդ օրը համարվում է հայոց բանակի վերականգնման օր, Շուշի ազատագրման ու երկրորդ համաշխարհային պատերազմի հաղթանակի օր։ Քանի որ Արցախը շրջափակված է, Շուշին գերված տոնը նշում են Ստեփանակերտում։ Thank you.
հաջողություն։ Ձեզ հետ էր մանկական երկիրը, տաղավարում Նատալի Գալստյաններ։